Նով դարձյալ ողջունում եմ ձեզ եւ Աստծո փառք եմ տալիս այս պատեհության համար, որ միասնապար ունենք մեր պաշտամունքը եւ մեր երկրպագությունը բարձրացնել մեր Աստծուն, Հորը, Որդին եւ Սուրբ Հոգուն, երակումի մեր Յահվե Տիրոջ։ Ուստի հրավիրում եմ ձեզ այս անելու համար ձեր Աստվածաշնչները բանակ ինձ հետ միասին Մատթեոս ավետարանի 21-րդ գլխին պիտի կարդամ 18-րդ համարից սկսյալ մինչև 22-րդ համարը։ Տիրոջ խոսքից պիտի կարդամ ավետարան ըստ Մատթեոս 21:18-ից սկսյալ։ Այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Եվ առավոտանց, երբ որ ետ էր դառնում քաղաքը, սովեց։ Այն ճանապարհի վրա մի թզենի տեսնելով գնաց նրա մոտ, եւ նրա վրա մի բան չգտավ, բայց միայն տերև, եւ դրան ասեց. այլևս քեզանից պտուղ չլինի հավիտյան։ Եվ թզենին իսկույն չորացավ։ Եվ աշակերտները տեսնելով զարմացան եւ ասեցին. ինչպես թզենին իսկույն չորացավ։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե որ հավատք ունենաք եւ չերկմտիկ, ոչ թե միայն կանեք թզենիին եղածը, այլ թե որ այդ սարին էլ ասեք վեր կաց եւ ընկիր ծովը կլինի։ Եվ ամեն ինչ որ աղոթքի մեջ խնդրեք հավատալով կառնեք։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս։ Մեր Տերը, մեր Աստվածը, մեր ստեղծողը, մեր արարիչը, երակումի Տեր Աստված, շնորհակալության, երկրպագության, պաշտամունքի, փառաբանության խոսք ենք բարձրացնում քեզ։ Տեր, դու արժանի ես առնելու ամեն փառքը, բոլոր պատիվը, որովհետև դու ես միակ Սուրբ Աստվածը եւ դու ես միայն Սուրբ Տերը։ Ով Աստված, հիմա այս պատեհությունը եւ այս առիթը, որ մեզ ընծայել ես, քո խոսքիդ նայելու, քեզ պատվելու, քեզ երկրպագելու, խոսքդ սերտելու եւ խոսքիցդ ուսուցանվելու, կահավորվելու։ Տեր իմ, խնդրում եմ, որ այս պատեհությունը եւ այս առիթը քո փառքիդ համար գործածվի։ Եվ նաեւ ով Տեր աղաչում եմ քեզանից, որ քո Սուրբ Հոգիիդ միջոցով մեր սրտերը բանաս եւ մեր մտքերը պայծառացնես, մեզ լուսաբանես։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք, որ քո արժանիքովդ եւ քո զոհիդ եւ կյանքիդ արժանիքովը մենք հիմա Աստծո որդիկ ենք, լույսով որդիկ ենք եւ ըստ այնմ Տեր կարող ենք քո խոսքդ հասկանալ, երբ Տեր դու օգնես մեզ մեր մարդկային տկարությունների մեջ, մեզ աջակցես, մեզ առաջնորդես, մեզ դայակ կանգնես եւ քո խոսքից սնունդը մեր հոգիներին հասցնես։ Ի պատիվ եւ ի փառս քեզ, հիմա եւ հավիտյան, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Սիրելիներ, կարդացված համարների հիման վրա այսօր Տիրոջի շնորհքով պիտի խոսեմ այն թզենու մասին, որին Տերը անիծեց, եւ այդ ծառը կարդում ենք, որ շուտով չորացավ։ Նպատակս է Տիրոջ այս արարքը մեկնաբանել եւ նրա կատարած այս արարքից հոգեվոր ճշմարտություններ եւ դասեր քաղել, որոնք մեզ մեր հոգևոր կյանքում օգտակար, շինիչ եւ նույն պահին ահազանգող եւ սթափեցնող լինեն։ Այսօրվա բնական հատվածը մեկնաբանելու համար այս հատվածին 3 կետերով պիտի անդրադառնանք։ Առաջին կետում պիտի նայենք այդ անպտուղ թզենուն եւ դրան որպես օրինակ գործածելով պիտի խոսեմ միայն արտաքնապես կեղևային կերպարանք ունեցող, սակայն անպտուղ, անօգուտ եւ ապարդյուն արտաքին աստվածապաշտության մասին։ Իսկ երկրորդ կետում դրան որպես հակառակ դրություն պիտի նայենք, թե Տերը ինչ ասեց իրական պտղատու եւ կենթանի հավատքի եւ աստվածպաշտության մասին եւ թե որն է իրական այդ աստվածպաշտության ապացույցը, պտուղը, արդյունքը։ Իսկ երրորդ ու վերջին կետում հենված Տիրոջ խոսքին պիտի անդրադառնանք այն իրական ապացուցանելի աստվածպաշտության պտղատվության գաղտնիքի մասին ու պիտի տեսնենք, թե իրական հավատացյալի առօրյա կյանքում այն իր ունեցած իրական աստվածպաշտությունը ինչպես է աշխատում, որն է իրական աստվածպաշտության պտղատու լինելու բանալին եւ գաղտնիքը։
Ուրեմն առաջին կետում անպտուղ թզենուն նայենք 17-րդ համարում կարդում ենք, թե Տերը նրանց թողնելով գնաց քաղաքից դուրս Բեթանիա եւ գիշերը այնտեղ մնաց։ Բեթանիան Երուսաղեմից մոտավորապես 7 մղոն հեռու մոտակա գյուղաքաղաքն էր, ուր ապրում էին, եթե հիշեք, Մարթան, Մարիամը եւ նրանց եղբայր Ղազարոսը։ Անցյալ անգամ տեսանք, թե ինչպես Հիսուս ավանակի վրա հեծած Երուսաղեմ մտավ ու մարդիկ նրան մեծ ուրախությամբ որպես իրենց ազատարարը համարելով ընտառաջեցին։ Նաև տեսանք, թե նա Երուսաղեմ մտնելուց հետո գնաց տաճարը եւ տաճարում խարթախ անիրավ եւ ժողովրդին կողոպտող վաճառականներին տաճարից դուրս վռնդեց եւ տաճարը մաքրագործելուց հետո կարդացինք, թե այնտեղ աղոթքի տուն հռչակեց եւ կարդում ենք, թե նրա մոտ շատ կույրեր եւ կաղեր եկան եւ նա նրանց բժշկեց։ Իսկ քահանայապետներն ու դպիրները Հիսուսի այս արարքը տեսնելով սկսեցին նեղանալ եւ տրտնջալ, սակայն Հիսուս նրանց պապանձեցնելուց հետո 17-րդ համարից կարդում ենք, թե նա նրանց, այսինքն այդ փարիսեցիներին եւ տաճարումը եղողներին այնտեղ թողնելով գնաց քաղաքից դուրս Բեթանիա եւ գիշերը այնտեղ մնաց։ Իսկ 18-րդ համարից սկսյալ շարունակում ենք կարդալ, թե Տերը առավոտանց երբ ետ էր դառնում քաղաք, այսինքն երբ նա վերադառնում էր Երուսաղեմ, սովեց, քաղցածացավ։ Տեր Հիսուս կատարյալ մարդ լինելով, ճշմարտապես մարդ լինելով, բոլոր մարդկային տվյալները ուներ։ Նա սովեց, նա իր մարդկային բնությամբ ճիշտ մեր նման քաղցածացավ։ Եվ կարդում ենք այն ճանապարհի վրա մի թզենի տեսնելով գնաց նրա մոտ եւ դրա վրա բան չգտավ, բայց միայն տերև եւ դրան ասեց. այլևս քեզանից պտուղ չլինի հավիտյան եւ թզենին չորացավ։ Մարկոս ավետարանիչը այս նույն եղելության մասին գրելիս մի քիչ ավելի շատ մանրամասնություններ է հայտնում, որոնք Հիսուսի այս արարքի մեկնաբանության մեջ մեզ խիստ օգտակար են գտնվում։ Ըստ Մարկոսի վկայության, Հիսուսի տված անեծքը եւ թզենու չորանալը 2 օրերի ընթացքում տեղի ունեցավ։ Սակայն Մատթեոսը այդ 2 օրերի մեջ տեղի ունեցած եղելությունը խտացված կերպով է ներկայացնում։ Իսկ Մարկոս 11:12-ից սկսյալ կարդում ենք, թե Հիսուս իր աշակերտների հետ միասին էին դուրս գալիս ու երբ որ Տերը այդ անպտուղ թզենուն անիծեց, 14-րդ համարի մեջ կարդում ենք, թե նրա աշակերտները լսում էին։ Ուրեմն աշակերտները մտիկ տվեցին Հիսուսի խոսած այդ խոսքերին։ Սա ցույց է տալիս մեզ, թե Տերը իր աշակերտներին մի հատուկ ճշմարտություն սովորեցնելու համար էր, որ այն անպտուղ թզենուն անիծեց։ Ու ճիշտ ինչպես դրանից առաջ Տերը Աստծո եւ Աստվածպաշտության մասին ճշմարտություններ բացահայտելու համար բնության տարբեր ոլորտներից օրինակներ գործածեց եւ այդ օրինակներով էր խոսում ու քարոզում, ահա այստեղ էլ նույն բանն է անում։ Եվ բնության երևելի մի դրույթով իրական աստվածպաշտության մասին մի շատ կարևոր եւ խիստ գործնական ճշմարտություն է սովորեցնում։ Մարկոսը նաև ավելացնում է, որ հաջորդ օրը, երբ առավոտյան դարձյալ այն թզենու մոտից անց էին կենում, նրանք տեսան, որ թզենին արմատից չորացել էր։ Եվ Պետրոսը հիշելով երեկվա Հիսուսի այդ անիծքի խոսքը նրան ասեց. Ռաբբի, այսինքն վարդապետ, տես այն թզենին, որ անցնելիս անիծեցիր, չորացավ։ Իսկ ինչու Հիսուս թզենուն անիծեց։ Նամանավանդ, որ Մարկոսը ավելացնում է ասելով, թե այդ ժամանակամիջոցը թզի ժամանակ չէր։ Տերը այդ իր արարքով աշակերտներին
Եվ նրանց նման նաև մեզ այսօր ինչ է սովորեցնում։ Թզենու անիծելու արարքով Տիրոջ սովորացրած դասը հասկանալու համար պետք է անդրադառնալ, թե Աստվածաշնչի մեջ պտուղ տալ մարդու հոգևոր եւ բարոյական էության փոփոխությանը եւ այդ փոփոխության արդյունքով Աստծո զորության միջոցով մի իրական Աստվածապաշտ, մի իրական Աստվածահաճո կյանքի է ակնարկում։ Ուստի երբ պտղատու կյանքի մասին ենք խոսում կամ Աստվածաշնչի մեջ երբ պտղատվության մասին ենք կարդում, դա նշանակում է, թե այդ անձը Աստծո զորությամբ հոգևոր կյանք է ստացել եւ Աստծուց ստացած հոգևոր կյանքի արդյունքում նա սկսել է իսկական Աստվածահաճո, իսկական Աստվածապաշտ կյանք ապրել։ Նրա Աստվածահաճո եւ Աստվածապաշտ կյանքը այն համով եւ քաղցր թզերին է նմանում, որ Աստծուն հաճեցնում է, նրա քիմքին անուշ է գալիս, նրան փառավորում է եւ նրա անձն ու գործը մեծարում է։ Երբ Հիսուս մեծաշուկ ընդունելությամբ Երուսաղեմ մտավ, մարդիկ կարծեցին, թե Մեսիան էսա մի քանի օրերից հետո պիտի գար եւ հռոմեական կայսրությունը պիտի տապալեր եւ հրեից ազգային կրոնական կառույցը պիտի վերահաստատեր որպես պետություն եւ նրանց առաջնորդ ինքը պիտի դառնար։ Բայց նրանք չարաչար սխալվում էին, որովհետեւ Հիսուս հենց նոր Երուսաղեմ մտած իր առաջին մաքրագործությունը հենց տաճարից սկսեց եւ տաճարում եղած դարավոր, խարտախ, կեղծ, կեղևային եւ անպտուղ Աստվածպաշտության կարգը եւ ավանդը տապալեց։ Դրա համար էր, որ միայն մի քանի օրերից հետո հենց այդ նույն ժողովուրդը, որ նրան քաղաք մտնելիս Օվսաննա, օրհնյալ է Տիրոջ անունով եկող Դավթի որդի կոչողը, հանկարծ անդրադարձան, թե այս Մեսիան, այս ազատարարը Հռոմը տապալելու չէր եկել, այլ խարդախությունը, խաբկանքը, կեղծիքը, մեղքը, այն էլ տաճարի մեջ եղած խաբկանքն ու մեղքը տապալելու եւ դրանից ժողովրդին ազատելու համար էր եկել։ Հիսուսի դիմադրանքը Հռոմի դեմ չէր, այլ նրա հանդիմանությունը եւ սթափեցնող ահազանգությունը հենց իրենց Աստվածապաշտ եւ Աստծո ժողովուրդ համարող հրյաների եւ նամանավանդ նրանց կրոնական դասի եւ կրոնական առաջնորդների դեմ էր։ Հիսուս այս արտաքին կրոնական կերպ ու կեղև ունեցող համակարգին այն անպտուղ թզենուն է նմանեցնում, որ թեպետ տերև ունի, թեպետ կանաչ է երևում, բայց դա անպտուղ է, դա որևէ օգուտ եւ օրհնություն չի տալիս, քաղցած մարդուն որևէ կերպով չի օգնում, այլ անպտուղ, անօգուտ եւ անպիտան է։ Հին կտակարանում թզենին ու դրա պտղատվությունը օրհնության նշանաբան էր։ Երկրորդ օրինաց 8:7-ից սկսյալ Քանանի երկիրը մտնելուց առաջ Տերը Իսրայելացվոց այսպես ասեց. Քո Յահվե Աստվածը քեզ տանում է մի լավ երկիր, մի երկիր առատ դաշտերից եւ սարերից բխող գետերով, աղբյուրներով եւ խոր ջրերով, մի երկիր առատ ցորենով, գարիով, այգիներով, թզենիներով եւ նռնենիներով, յուղ տվող ձիթենիների եւ մեղրի երկիր։ Ճիշտ ինչպես պտղատու թզենին օրհնված եւ հաջողակ մարդու եւ ազգի նշանապատկերն էր, դրա հակապատկերն էլ ուղիղ է։ Եվ այդպես լինելով այդ պտղի բացակայությունը Աստծո դատապարտության,
պատժի եւ անեծքի նշանն ու պատկերն էր։ Ամպակում մարգարեն անաստված ազգերի վրա Աստծո բարկությունը մարգարենալիս խոսում է թե որքան վախենալի եւ որքան սարսափելի է երբ Աստված մեղքի ու մեղավորի դեմ իր բարկությունն ու պատիժն ու անեծքն է ցուցադրում։ Ամպակում մարգարեն 3:17-ի մեջ ասում է թե այս բարկության հետևանքով նույնիսկ եթե թզենին չծաղկի, նույնիսկ եթե որդերի վրա բերք չլինեն, նույնիսկ եթե ձիթենու արտյունքը ստի եւ արտերը կերակուր չտան ու փարախից ոչխարը կտրվի ու գոմերում արճար չլինի, սակայն ես Տերովը պիտի ցնցամ։ Մարգարեն այս բերքի եւ անասունների բացակայությունը, թզենիի թուզ չտալը, ողկույզները եւ արտերը չտալը, փարախից ոչխարն ու գոմերից արճարի կտրվելը եւ այս բոլոր անպտղատվությունն ու անբերրիությունը որպես մեղքի դեմ Աստծո բարկություն, արտարադատություն, պատիժ ու անեծք է համարում եւ այդպես է հայտարարում։ Ուրեմն տեսնում ենք թե Հիսուս այն անպտուղ թզենու պատկերով ուսուցանում է թե լոկ արտաքին աստվածպաշտության երևույթ ունենալը Աստծուն չի հաճեցնում։ Միմիայն անունով քրիստոնյա լինելը մարդուս իր հոգևոր դատապարտությունից ու Աստծո հավիտենական սուրբ եւ արդար բարկությունից չի ազատում։ Քրիստոնյա համարվող ազգի պատկան լինելը որևէ մեկին իրական քրիստոնյա չի դարձնում։ Կեղևային, ծիսամոլ, անհասկանալի լեզվով կրոնական արարքները կրկնելը, երգեցողությունները կրկնելը, ծիսակատարություններ կատարելը եւ սրանց նման բազմաթիվ թութակապար կրկնվող եւ մեքենայաբար կատարված արարողությունները ոչ մարդ արարածից հոգու փրկության համար ու ոչ էլ Աստծուն փառավորելու եւ գովելու համար բացարձակապես որևէ օգուտ չունեն։ Իրականության մեջ ոչ թե օգուտ չունեն, այլ դրանք խաբուսիկ լինելով ու դրանցով զբաղված լինելով մեծ հնարավորություն կա մարդկանց համար, որոնք իրենք հոգևորապես մեռած վիճակում են ու մեղքերի մեջ դատապարտված են, այդ իրենց ահավոր վիճակից անտեղյակ մնալ եւ նույն պահին կարծել թե իրավ նրանք այդ մեքենայաբար կատարված ավանդական ծիսամոլ արարքներով Աստծուն հաճելի աստվածպաշտություն են կատարում ու այդպես խաբված կյանքեր ապրել։ Պողոս առաքյալ Հռոմեացիս 10:2-ի մեջ այսպիսի արտակնապես ծիսակատար, բայց ներքնապես ու հոգևորապես մեռած հոգևոր վիճակ ունեցողներին այսպես է նկարագրում եւ նրանց մասին այս է ասում, թե այսպիսիները Աստծո նախանձախնդրությունը ունեն, բայց գիտությամբ չի։ Ապա երկրորդ Տիմոթեոս 3:1-5 համարների մեջ առաքյալը Աստծո խոսքը գրելով այս նույն կեղևային աստվածպաշտությամբ զբաղվողների մասին այսպես է գրում. լավ մտիկ արեք առաքյալի խոսքը, որ Աստծո խոսքն է։ Նա Տիմոթեոսին է ուշադիր անում եւ նրան այսպես է հորդորում, ասում է. այս գիտացիր, այսինքն այս իմացիր, որ հետի օրերում, այսինքն վերջի ժամանակներում չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, անպարտավան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, բանսարկու, անժուժկալ, դաժան, անպարեսեր, մատնիչ, հանդուկն, գոռոզ, ավելի ցանկասեր, քան աստվածասեր, որ աստվածպաշտության կերպարանքը ունեն, բայց նրա զորությունը ուրացած են, նրանցից ետ քաշվիր։ Նկատի առեք,
Առաջին 4 համարներում թե ինչպիսի ահավոր մեղքերի շարան է նշված։ Եվ սարսափելին այն է, որ այս ահավոր մեղքերը արտակնապես եւ հայտնապես մեղավոր ու հանցագործ մարդկանց գողերի, մարդասպանների եւ պոռնիկների եւ չգիտեմ ինչպիսի հայտնի մեղավորների մասին չի խոսքը։ Այլ այս չար, պիղծ, ահավոր, սարսափելի մեղքերը իրենք իրենց արտակնապես աստվածապաշտ ցուցադրող մարդկանց սրտի մեջ իրողությունների եւ դրսից իրենք իրենց աստվածապաշտ ձևացողների սրտում ու կյանքում տեղի ունեցածների ահավոր շարանն է։ Աստծո խոսքն ասում է, թե այսպիսիները թեպետ դրսից հոգևորական են երևում, արտակնապես հոգևոր ու կրոնասեր ու կրոնական են ձևավորվում, լեզվով ու արարողություններով աստված պաշտություն են կատարում, բայց դա միմիայն դրսի կեղև է, դա կեղծ է, դա իրականը չի, որովհետև դա պտուղ չունի, դա ոչ Աստծուն է հաճեցնում ու ոչ էլ մարդկանց օրհնություն լինում։ Դա այն անպտուղ եւ միայն տերև ունեցող, սակայն իրականության մեջ անպտուղ թզենու նման է, որ վերջնականապես միայն Աստծո արդար, ուղիղ, իրավացի եւ սուրբ արդարադատությանը անեծքին ու մահապատժին է ենթակա դառնում։ Այս իրողությունը սովորեցնելու համար էր, որ Հիսուս այն անպտուղ թզենուն անիծեց եւ դա իսկույն կարդում ենք արմատիցը չորացավ։ Սիրեներ, Աստված ծաղր չի լինել։ Աստծո հետ խաղ անել կարելի չէ։ Կարելի չէ Աստծո հետ խաղալ եւ անպատիժ մնալ։ Աստված թեպետ երկայնամիտ է, համբերող է, գթառատ է, ողորմարար է, շնորհալի է եւ այո սեր է, սակայն Աստված է, նա սուրբ է, նա արդար է, նա մեղքի եւ վերջնականապես անզեղջ մեղավորի վրա բարկացող եւ նրան մահով ու հավիտենական դժոխքի անվերջանալի անեծքով պատժող Աստված է։ Աստված մեղքին չի հանդուրժում, Աստված կեղծ, խաբկանքով լեցուն, հպարտությամբ գոռոզացած եւ արտաքին Աստված պաշտությամբ չի հաճենում։ Հովհաննես 4:23-ից սկսյալ Տեր Հիսուս ինքն ասեց, թե ճշմարիտ երկրպագողները հոգով եւ ճշմարտությամբ կերկրպակեն հորը, որովհետեւ հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին։ Ապա Տերը ավելացրեց, թե Աստված հոգի է ու նրան երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությամբ երկրպակեն նրան։ Սա նշանակում է, թե մարդ իր բնածին հոգևոր մեռած վիճակով չի կարող Աստծուն երկրպագություն մատուցի եւ մարդ առանց Աստծո ճշմարիտ խոսքի հայտնության չի կարող ուղիղ եւ Աստծուն ընդունելի կերպով նրան երկրպագի։ Ուրեմն հայր Աստծո ուզած կերպով նրան երկրպագություն եւ պաշտամունք անելու համար իրական աստվածահաճո աստվածպաշտություն կատարելու համար մարդս կարիք ունի, որ հոգևորապես նորից Աստծուց կյանք ստանա, վերստին ծնվի, Աստծո հոգու հրաշալի կենսատու եւ կենսապաշխ հրաշքին արժանանա, ենթակա դառնա։ Սա կատարվում է միմիայն Աստծո կողմից եւ Աստված այս հրաշքը կատարում է իր խոսքի քարոզչության միջոցով։ Դրա համար է, որ խիստ կարևոր է, որ մենք հավատացյալներս Աստծո փրկության բարի լուրը բոլորի ականջին խոսենք ու մեր շրջապատում Հիսուսով եղած փրկության ավետիսը բոլորի հետ բաժնեկցենք։ Նաեւ Աստծուն ընդունելի պաշտամունք անելու համար դարձյալ մենք հենվելու ենք Աստծո խոսքին, ոչ թե սրա նրա ասածներին, կամ այսինչ ու այնինչ կրոնական ծիսակատարություններին, կամ այսինչ ու այնինչ ավանդական սովորություններին ու մեքենայական արարողություններին։ Նայեցեք,
Ծեսերն ու ավանդությունները լավ բաներ են, սակայն դրանք չեն, որ մեր աստվածպաշտությունը Աստծո առաջին ընդունելի են դարձնում։ Մեր աստվածպաշտությունը այն ժամանակ պտղատու եւ Աստծուն հաճելի է, երբ դա Աստծո խոսքի համաձայն կատարված աստվածպաշտություն է։ Ուրեմն դա նշանակում է, թե ընդունելի աստվածապաշտը նախ պետք է վերստին ծնված լինի, ապա նա Աստծո խոսքը պետք է կարդա, սերտի, լսի, ճշմարտությունից տեղյակ լինի, որպեսզի Աստծո խոսքի համեմատ ապրի ու պաշտի։ Ապա թե ոչ, դու 1000 եկեղեցի գնա, 1000 մոմ վառիր, 1000 մատաղ ու զոհ արա, 1000 քարոզ լսիր ու քարոզ դուր, 1000 աղոթք ու շարական երկիր, 1000 բարեգործություն ու ծառայություններ մատուցիր, 1000 փառաբանության խմբերի մասնակցիր։ Ճշմարտությունը այն է, որ սրանցից ոչ մեկը քեզ իրական պտղատու աստվածապաշտ քրիստոնյա չի դարձնի։ Սրանցից ոչ մեկը մարդուս իր բնածին մեղավոր վիճակից չի ազատում, եւ միայն սրանց վստահելով մարդս հենց այն անպտուղ ու անիծված թզենուն է նմանում։ Պտղատու թզենին այն անհատն է, ով Աստծո հոգուց վերածնված, Աստծո զորությամբ նոր կյանք ստացած, հոգևոր զարթոնքի փորձառություն ունեցած, սկսում է նորամանուկի պես Աստծո խոսքի անխարտախ ճշմարտությունները սերտել, Աստծուն մոտիկից գնալով ավելի լավ ճանաչել, նրան վստահել, Աստծուն պաշտել, Աստծուն հավատալ, Աստծուն փառավորել։ Երբ Աստված Իսրայել ազգին Եգիպտոսի երկրից հանեց ու Քանանի երկիրը բերավ, երկրորդ օրինաց 28:1-6 համարների մեջ Աստված ժողովրդին այսպես ուխտեց, ուխտ կատարեց եւ ասեց. Եթե քո Յահվե Աստծո ձայնին ուշադրությամբ լսես, որ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրանքները, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, քո Յահվե Աստվածն էլ քեզ երկրից բոլոր ազգերիցը գերազանց կանի, եւ այս բոլոր օրհնությունները քո վրա կգան, քեզ կհասնեն, եթե քո Յահվե Աստծո ձայնին լսես։ Դու քաղաքի մեջ օրհնյալ եւ դաշտի մեջ օրհնյալ կլինես, օրհնյալ կլինի քո որովայնի պտուղը եւ քո երկրի պտուղը եւ քո անասունների պտուղը, կովերի ծնունդը եւ ոչխարների հոտերը, օրհնյալ կլինի քո կողովն ու տաշտը, դու օրհնյալ կլինես մտնելիս եւ օրհնյալ կլինես դուրս գալիս։ Նկատի առիք, այս 6 համարների մեջ 7 անգամներ օրհնություն եւ օրհնյալ բառին ենք հանդիպում։ Աստված ուխտ է անում եւ ասում է. եթե դու իմ ձայնին լսես եւ ուշադրությամբ ինձ հետևես եւ կատարելապես բոլոր իմ օրենքները պահես, դու 7-նապատիկ կօրհնվես։ Բայց այս նույն գլխի մեջ նույն Աստվածը նույն շնչով նաեւ ուխտը շարունակում է եւ հայտարարում է ուխտի դրժման պարագային այն ուխտադրժի վրա եկող անեծքներն ու պատիժները 15-ից 19 համարների մեջ շարունակում ենք կարդալ, Տերն ասում է, բայց եթե քո Յահվե Աստծո խոսքին չլսես եւ չպահես եւ չանես նրա բոլոր պատվիրանքները, նկատի առեք բոլոր պատվիրանքները եւ կանոնները, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, այն ժամանակ այս ամեն անեծքները քո վրա կգան եւ քեզ կհասնեն։ Անիծյալ կլինես քաղաքի մեջ, անիծյալ դաշտի մեջ, անիծյալ կլինի քո կողովը եւ տաշտը, անիծյալ քո որովայնի պտուղը եւ քո երկրի պտուղը, կովերի ծնունդը եւ ոչխարների հոտը, անիծյալ կլինես մտածած ժամանակ ու անիծյալ դուրս եկած ժամանակ։ Այս համարների մեջ էլ նմանապես Աստված 7-նապատիկ անեծքով պատժել է ուխտում նրանց, ովքեր Աստծո ձայնին մտիկ չեն տալիս, Աստծո օրենքն ու պատվիրանը կատարելությամբ դրա լրիվ բոլոր պատվիրանները չեն պահում եւ նրա բոլոր ասացները չեն կատարում։ Գիտեք սա ինչպիսի դրության մեջ է դնում բոլոր մարդկության։
Սա ուխտային լեզու է։ Սա գործերի ուխտն է, որ Աստված առաջուց հաստատել էր Ադամի եւ Եվայի հետ։ Նրանք չկարողացան այդ գործերի ուխտը պահել եւ Աստծո խոսքին կասկածելով Աստծուն չվստահեցին, Աստծու հետ Աստծո պես չվարվեցին կամ Հռոմեացիս 2-ի մեջ ինչպես առաջին գլխի մեջ ինչպես կարդում ենք Աստծուն շնորհակալ չեղան։ Նրանք Աստծուն կասկածելի համարելով նախընտրեցին չարի ստին հավատալ, քան թե Աստծո ճշմարտությանը վստահել։ Դրա համար էլ մեղք գործեցին։ Աստծո փառքից ընկան, բարոյապես եւ հոգեպես նրանք իրենց նախնական կատարյալ ուղարարությունից անկում կրեցին։ Նրանք մեռան հոգեվորապես ու նրանց մեջ Աստծուն հաճելի բան անելու եւ Աստծուն հաճեցնելու թե կարողությունը եւ թե փափակը մեռավ։ Այսպիսով նրանք Աստծո հետ թշնամացան, Աստծո հետ հարաբերությունից ու հաղորդակցությունից կտրվեցին, նրանից բաժանվեցին, մի խոսքով նրանք հոգեվորապես եւ բարոյապես մեռան։ Ոչ թե նրանք միայն իրենք մեղավոր ու հանցապարտ եղան իրենց անձովը, այլ նրանց գլխավորությամբ եւ նրանք որպես բոլոր մարդկության դաշնային գլուխը, նրանց հոգևոր մահով, նրանցից սեռած բոլոր մարդկությունը իրենց հղացած պահից ի վեր Աստծո առաջին համարվում են մեղավորներ, արդեն իսկ դատապարտվածներ, հանցապարտներ, մեղքի եւ հանցանքների մեջ մեռածներ։ Այս բոլորը տեղի ունեցան, որովհետեւ մարդը Աստծուն չվստահեց, մարդը Աստծուն չհավատաց, մարդը Աստծուն չհենվեց, մարդը Աստծուն չենթարկվեց, այլ նա ուզեց Աստծուն ստուգել, Աստծուն կասկածեց եւ այսպիսով Աստծո ամենասրբությանը ահավոր վիրավորանք, անպատվություն եւ անարգանք բերավ։ Դրա համար էլ Աստված մարդուս մահով պատժեց։ Այս էր այն դասը, որ Հիսուս ուզում էր, որ իր աշակերտները եւ նրանց նման էլ մենք լավ հասկանանք, թե ինչու նա այն անպտուղ թզենուն անիծեց եւ դա արմատիցը չորացավ։ Թզենին հավատացյալի օրինակը չի, ինչպես ոմանք սխալմամբ այդ օրինակն են տալիս։ Ոչ սիրելիներ, այդ օրինակի մեկնաբանությունը ուղիղ չի։ Թզենին մարդ Արարածի պատկերն է։ Հիսուս ճիշտ ժամանակին այն անպտուղ թզենուն որպես օրինակ գործածեց, որովհետև ինչպես Մարկոսն ասում է, դեռ թզենու թուզ տալու ժամանակը չէր հասել եւ անպտուղ թզենի գտնելը այդ ժամանակամիջոցին ճիշտ ժամանակն էր։ Ուստի Հիսուս այդ անպտուղ ծառի օրինակը ճիշտ ժամանակին այդպիսի անպտուղ ծառ գտնելով իր աշակերտներին եւ նրանց նման նաեւ մեզ սովորեցնում է թե որքան տհաճ, որքան բարկացնող, որքան զզվելի, որքան այլանդակ եւ որքան անախորժ է ձևակերպության համար արտակնապես կատարված կեղծ ու կեղևային աստվածպաշտությունը, երբ իրականության մեջ այդպիսի անողները թեպետ աստվածպաշտության կերպարանքը ունեն, բայց դրա զորությունից ուրացված են եւ զուրկ են։ Եվ դա Աստծուն խիստ անհաճելի է, նրա արդար բարկության ենթական է։ Հիմա հարց տուր դու քեզ եւ ստուգիր դու քո անձը ու տես արդյոք ինչպիսի աստվածպաշտություն է քո կատարած աստվածպաշտությունը։ Արդյոք դու Աստծուն պաշտում ես հոգիով եւ ճշմարտությունով, ճիշտ ինչպես այնպես որ Աստված Հայրն է ուզում։ Արդյոք քո հոգին
Աստծո հոգուց վերածնված է ու քո կյանքի ուղեկիցը ու Աստված պաշտությանդ ուղեցույցը Աստծո խոսքն է։ Երկրորդ կետում տեսնում ենք պտղատու կյանքի եւ Աստված պաշտության ապացույցը, փաստը։ Ճիշտ ինչպես հաճելի եւ պտղատու ծառի ապացույցը դրանից ձեռք բերած համով քաղցր կշտացնող եւ հաճելի պտուղն է, նմանապես էլ մեր Աստվածպաշտության իրական եւ Աստվածահաճո լինելու պտուղը Աստծո վրա ունեցած մեր հավատքը կամ վստահությունն է։ Մատթեոս 21:20-ից սկսյալ կարդում ենք, որ երբ որ Հիսուսի աշակերտները այն թզենուց չորացած լինելը տեսան, նրանք զարմացան եւ Հիսուսին հարց տվին ասելով. այս թզենին ինչպես իսկույն չորացավ։ Իսկ 21-րդ համարի մեջ Տերը իր աշակերտներին պատասխանեց եւ ասեց. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե որ հավատք ունենաք եւ չերկ մտիկ, այլ թե այդ սարին էլ ասեք վեր կաց եւ ընկիր ծովը գլինի։ Մարկոսը Հիսուսի եւ նրա աշակերտների միջև տեղի ունեցած խոսակցությունը մի քիչ ավելի մանրամասն կերպով է բացատրում։ Նա ասում է, երբ որ իրիկուն եղավ, քաղաքիցը դուրս եկավ եւ առավոտյան անցնելիս տեսան այն թզի ծառին, որ արմատիցը չորացած էր։ Եվ Պետրոսը հիշելով ասեց նրան. «Ռաբբի, տես այն թզենին, որ անիծեցիր, չորացավ»։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. «Աստծո հավատք ունեցեք, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասե վեր կաց եւ ծովն ընկիր եւ իր սրտումը չերկմտի, բայց հավատա թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասե»։ Այստեղ Հիսուս անպտուղ թզենուն անիծելու որպես հակապատկեր իր աշակերտներին սովորեցնում է, թե որն է այն անպտուղ թզենու հակառակ պատկերը ունեցող հավատացյալը եւ անձը։ Եթե անպտղատվությունը Աստծուն չհավատալը ու նրան չվստահելն է, ուրեմն շատ պարզ է, որ պտղատու թզենու պատկերով Աստծուն հաճելի եղողը եւ Աստծուն ընդունելի հաճելի պաշտողը այն անձն է, որ Աստծուն հավատում է, Աստծուն վստահում է, Աստծուն ու նրա խոսքին չի կասկածում, նրա խոսքին ու նրա անձին չի երկմտում, այլ նա Աստծու վրա հավատք ունի։ Ուրեմն Տերը սովորեցնում է, թե պտղատվությունը հավատալն է, ու այն էլ ոչ թե մարդը իր խելքում ու իր մտքում երևակայածին հավատալը, ոչ երբեք, այլ հավատալ Աստծուն, վստահել Աստծուն, հենվել Աստծուն, չկասկածել Աստծուն, չերկմտել Աստծուն։ Հիսուս չի ասում դու հավատա ու կարևոր չէ թե ինչ բանի ես հավատում, հենց այնքան ժամանակ որ հավատում ես, ուրեմն անպայման քո հավատացածի պես քեզ կլինի։ Ոչ, երբեք, այլ Տերն ասեց Աստծուն հավատացեք։ Աստծուն հավատալը մեր վերստին ծնունդ ունենալու ապացույցն է, որովհետև Աստծուն հավատալը Աստծո հոգուց հոգևոր կյանք ստացած մարդուս Աստծուց տրված պարգև եւ շնորհքն է։ Աստծուն եւ նրա խոսքին վստահելը այն ապացույցն է, որ մեկը վերստին ծնունդ ունի։ Առաջին Կորինթացիս 2:14-ի մեջ Աստվածաշունչն ասում է. շնչավոր մարդը, այսինքն այն մարդը, որ հոգևոր վերածնունդ չունի եւ միայն շնչավոր էակ է։ Շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որովհետև նրանք հիմարություն են նրա համար եւ չի էլ կարող գիտենալ, որովհետև հոգևոր կերպով են քննում։ Տերն ասում է, թե Աստծուն վստահելով կամ Աստծուն հավատալով, հավատացյալը այս ամենակարող Աստծուն է դիմում, նրան է հենվում։ Աստված ամենակարող լինելով,
ամեն բանի կարող է, նրա մոտ անհնարին բան գոյություն չունի, նա ամեն ինչ որ իր բնության եւ ստորոգելիների համեմատ է, դրա անելու կարողությունը ունի։ Թեպետ Աստված չի կարող սուտ ասի, Աստված չի կարող մեղ գործի, Աստված չի կարող չարություն ու պղծություն անի, բայց դա նրա ամենակարող բնությունը չի խանգարում ու դրան չի խախտում, որովհետև այդպիսի չար բաները նրա բնությունից դուրս են եւ Աստծո էության մեջ դրանք ոչ գոյություն ունեն, ոչ էլ իմաստ։ Աստծո բոլոր արարքները իր սուրբ բնության եւ ստորոգելիների համաձայն են ու նրա համար այդ բնությամբ որովե անկարելություն եւ անհնարություն գոյություն չունի։ Դրա համար մենք Աստծուն ասում ենք, թե Աստված ամենակարող է։ Հրյաներ, երբ մի դժվարության առաջին էին գտնվում, նրանք այդ դժվարությունը սարի նմանությունով էին մեկնաբանում, որպես թե լեռնանման դժվարություն էին ներկայացնում եւ հանրածանոթ ասացվածքով ասում էին, թե այդ ինչ դժվարությունը սար էր եղել իրենց համար։ Ուստի սարերի տեղափոխության ասացվածքը հրյաների մեջ շատ հայտնի առածախոսություն էր, որ երբ մեկը բարդ եւ խրթին դժվարություններ էր լուծում, ասում էին, թե այսինչը սարեր է տեղափոխում։ Հիսուս էլ իրական աստվածապաշտության ապացույց եղող հավատքը բացատրելու համար այս նույն ընդհանրացած առածախոսությունն է գործածում եւ ասում է, թե իրական աստվածապաշտը ամենակարող Աստծուն հավատք ունեցող եւ նրան վստահող անձն է եւ այդպիսի անկասկած վստահությունը Աստծուն հաճեցնում է, Աստծո կամքն է, մեզ համար Աստծո ուզած վիճակն է, ուստի սա է իսկական աստվածպաշտության ապացույցը, այսինքն մեր Աստծո վրա ունեցած վստահությունը կամ հավատքը։ Առաջի Հովհաննու 5:1-ի մեջ Աստծո խոսքն ասում է. ամեն ով որ հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստվածանից է ծնված։ Ուրեմն մեր Աստվածանից ծնված լինելու ապացույցը մեր Հիսուսին որպես Աստծո որդի հավատալն է։ Եվ ճիշտ այս հիման վրա է, որ վերակազմ աստվածաշնչային ուղիղ աստվածաբանության ուսուցմունքը մեզ ուսուցանում է, թե հավատքը վերածնության պտուղն է, ոչ թե վերածնության պատճառը։ Այսինքն հավատալու համար նախ կարիքը կա, որ մեկը Աստծո հոգուց վերստին ծնվի, որպեսզի կարողանա հավատա, եւ այն հավատքի հիման վրա ապաշխարի կամ դարձի գա, ու այն հավատքի եւ դարձի գալու հիման վրա քավություն գտնի, եւ դրա հիման վրա արտարանա, եւ այդ հիման վրա Աստծո հետ հաշտվի, եւ այդ հիման վրա Աստծուն որդեգրվի, եւ այդ հիման վրա Աստծո Սուրբ Հոգու հավիտենական ներբնակությունը ստանա, եւ այդ հիման վրա հավիտենական կյանք ունենա եւ այդ հիման վրա էլ երկրավոր կյանքից հետո երկնքի փառավոր արքայության մեջ մտնելով փառավորվի։ Եբրայեցիս 11:1-ի մեջ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, թե հավատքը հուսացված բաների հաստատությունը եւ չերևեցող բաների ապացույցն է։ Նաև 10:38-ի մեջ ասում է, թե ուղարարը հավատքից կապրի։ Ճշմարիտ աստվածպաշտությունը սկսվում է միմիայն հավատքի միջոցով ու շարունակվում եւ աճում է հենց այդ նույն հավատքի միջոցով։ Աստծո հավատալը միմիայն մտային աստվածաբանական զբոսանք կամ մարզանք չի, այլ Աստծուն վստահելը եւ նրան հավատալը իրապես առօրյա կյանքում Աստծո հետ ունեցած հարաբերություն եւ հաղորդակցություն է։ Հավատացյալներս միայն հավատքի միջոցով արդեն իսկ Աստծո հետ Հիսուսի կյանքով ու նրա զոհով մի անգամ ընդմիշտ հայրական եւ որդիական հարաբերություն ունենք։ Այդ հարաբերությունը կազմված է, հիմնավորված է եւ հավիտենական ու անփոփոխ է։ Դա մնում է հավիտենապես անքակտելի։ Սակայն մեր հավատքի կյանքի ընթացքում
Մեր Աստծո վրա ունեցած հավատքը նաև կենսունակ, կենտանի եւ աճուն հավատք է։ Եվ դրա աճը Աստծո հետ մեր ունեցած հաղորդակցությունից է կախյալ։ Որքան ավելի Աստծո հետ մտերիմ ժամանակ ունենանք, որքան ավելի նրա խոսքը սերտենք, որքան ավելի նրա հետ աղոթքի մեջ հաղորդակցվենք, որքան նրա հետ ավելի խոսենք ու մեր փառաբանությունը, խոստովանանքը, խնդրանքները եւ բարեխոսությունները Աստծո հայտնի անենք, այնքան մեր նրա վրա ունեցած հավատքը կաճի, կարմատանա, կընդլայնի եւ կխորանա եւ պտղատու կդառնա եւ մենք այդպիսով ավելիով կսկսենք նրան ճանաչել, ավելիով նրան հասկանալ, ավելիով նրան վստահել, ավելիով նրան հավատալ, ավելիով նրան վայելել, ավելիով նրանով հրճվել եւ ավելիով նրանից օրհնվել, ավելի փափակել նրան ծառայել եւ ավելիով նրան փառավորել։ Դրա համար էր, որ Տերը անպտղատու չլինելու համար իր աշակերտներին հորդորեց, որ Աստծուն հավատան։ Որքան մենք ավելի ենք աճում մեր հավատքի մեջ, այնքան ավելիով ենք կարողանում վստահել, թե մեր կյանքում մեզ թվացած անհնար բաները Աստծո համար հնարավոր են, ու եթե Աստծո կամքն է, որ սարի նման դժվարությունը տեղից շարժվի ու ծովն էլ ընկնի, Աստված այդ դժվարությունը հարթելու համար ամենակարող է, եւ մենք Աստծուն ենք դիմում, նրան վստահում։ Հիմա հարց տուր դու քեզ. արդյոք դու հայտնաբերում ես իրական աստվածպաշտության պտուղ ու ապացույց հավատք առ Աստված։ Արդյոք Աստծո վրա քո ունեցած հավատքը հաճեցնում է նրան։ Արդյոք դու հավատալով Աստծո ամենակարողության եւ նրա բոլոր աստվածային ստորոգելիներին իրապես պաշտում ես նրան նրա ուզածի պես։ Արդյոք քո հավատքի կյանքը փաստում է, թե քո աստվածպաշտությունը իրական է ու ոչ թե միայն կեղևային ու անպտուղ։ Երրորդ ու վերջին կետում տեսնում ենք, որ Տերը աշակերտներին եւ նմանապես մեզ ուսուցանում է, թե որն է այն պտղատու եւ աճուն հավատքի կյանք ապրելու բանալին եւ գաղտնիքը։ Նա սարեր տեղափոխելու առածախոսությամբ Աստծուն վստահելու եւ նրան հավատալու ուսուցմունքը տալուց հետո 22-րդ համարի մեջ ասեց. եւ ամեն ինչ որ աղոթքի մեջ խնդրեք հավատալով կառնեք։ Պետք է ասել, որ ցավոք սրտի այս համարը կամ այս նախադասությունը իր պատշաճ ենթահողից պոկած եւ աստվածահաճո աստվածպաշտության ուսուցմունքից անջատած Ոմանք այնպես են ուսուցանում, թե անկախ, թե դու ինչ ես խնդրում, կամ ինչ բանի համար ես աղոթում, մինչև այն ժամանակ, որ դու հավատում ես, որ եթե դու հավատալով աղոթես, դու անպայման քո խնդրանքը Աստծուց կստանաս, եւ ավելացնում են, թե որ եթե պատահի, որ դու աղոթելով քո խնդրանքը Աստծուց չստանաս, դա նշանակում է, որ դու հավատքիդ մեջ պակասություն ունես կամ կասկածում ես եւ քո հավատքը կատարյալ չի, լրիվ չի, ուստի դրա պատճառով էլ Աստված քո խնդրվածքը քեզ չի տալիս։ Պետք է ասել, որ այս ուսուցմունքը բնավ երբեք բացարձակապես աստվածաշնչային հիմք չունի եւ ծուր, սխալ, հակասուրբգրային ու մոլար վարդապետություն եւ ուսուցմունք է։ Տեր Հիսուս երբեք այսպիսի անիմաստ, անհեթեթ եւ անուղիղ բան չսովորեցրեց։ Սա մարդկանց խավարած եւ անուս մտքից հղացած, մարդկային, մարդակեդրոն, մարդապաշտ, զգացամոլ ուսուցմունքներից բխած սատանայի սուտն է։ Բայց նայենք, թե այս նախադասությունով Հիսուս ինչ է սովորեցնում։
Ինչպես նշեցի, այս համարի ենթահողը պտղատու աստվածպաշտությունն է ու դրա փաստ ու ապացույց հավատքն է։ Եվ տեսանք, թե իրական պտղատու աստվածպաշտության ապացույցը Աստծուն վստահելն է։ Ուրեմն, այդ հիման վրա եւ այդ ենթապատկերը մեր մտքում ունենալով, Տերը աշակերտներին ու նմանապես մեզ սովորեցնում է, թե այս ուղիղ եւ աստվածահաճո աստվածպաշտության ապացույց եղող հավատքը աշխատում եւ աճում է աղոթքի խողովակով։ Մարկոսի մեջ այս ուղղությամբ կարդում ենք, թե Տերը Պետրոսին եւ աշակերտներին Աստծուն հավատացեք հրամանը տալուց հետո եւ սարեր տեղափոխող հավատք ունենալու մասին նրանց հորդորում է եւ հետո Մարկոս 11:24-ի մեջ ասեց. Սրա համար, այսինքն այս հիման վրա, ասում եմ ձեզ, այսինքն հավատք ունենալու, Աստծո վրա հավատք ունենալու հիման վրա, ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, ենթադրելով, որ Աստծուն վստահելով նրա ամենակարողությանը հենված աղոթք անել, ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ։ Եվ որ ժամանակ որ կանգնեք աղոթք անեք, ներեցեք, եթե մեկի դեմ բան ունենաք, որպեսզի ձեր հայրն էլ որ երկնքումն է, ձեր հանցանքը թողե ձեզ, բայց եթե դուք չներեք, ձեր հայրն էլ որ երկնքումն է, ձեր հանցանքը ձեզ չի ներել։ Ահա տեսնում ենք, թե այն սարեր տեղափոխող հավատքը գործադրության է դրվում, երբ որ իրապես Աստծուն հավատացողը այն Աստծուն է դիմում այդ հավատքի կատարյալ վստահությամբ, թե Աստված այն հենց էակն է, ինչ որ նա ինքը իրեն հայտնել է իր խոսքի մեջ։ Ու երբ այսպիսի ուղիղ աստվածաշնչային աստվածաճանաչությամբ ենք կանգնում այն մեր Աստծո հետ հաղորդակցվելու, մենք հասկանում ենք, թե մեր Տերը սուրբ է, ու մենք մեր աղոթքի մեջ նրանից մարդակետրոն, մարդամոլ կամ չար, կամ մեղսալի, կամ մեր ցանկություններից մղված, մեր ցանկությունների համար մսխելու բան չենք խնդրում։ Եվ այսպիսով մեր խնդրվածքները մեր Աստծո էության հետ եւ նրա կամքի եւ ուզածի համաձայն աղոթքներ են դառնում։ Ինչու? Որովհետև մենք ճանաչում ենք, թե ում առաջին ենք կանգնել եւ մեր բոլոր խնդրվածքների մեջ Աստվածահաճո լինելու ենք ձգտում։ Տերը սովորեցնում է, թե երբ հավատացյալներ սարեր տեղափոխող հավատքով կանգնում են ամենակալ ու ամենակարող Աստծո առաջին եւ Աստծո կամքն են խնդրում, Աստծո ամենակարող միջամտությունն են աղաչում, Աստծո հրաշքներն են խնդրում, պետք է մեզ հավատացյալներից նաեւ անդրադառնալ, թե այս մեր դիմաց Աստծո գերագույն փափակը մեզ համար մեր սուրբ լինելն է, ոչ թե մեր բարիքներ ստանալն է։ Ինչպես որ ինքը սուրբ է, որտեղ գրված է առաջին Պետրոսի մեջ. Սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ։ Ուստի մեր հավատքով կատարած աղոթքի լսելի լինելու բանալին այն սուրբ Աստծո կամքի համաձայն մեր եւ մեր նման հավատացյալների սրբության օժանդակող եւ նպաստող խնդրվածքներն են, որ Աստված դրանց դրական կերպով է պատասխանում։ Որովհետև մեր սրբությունն է, որ փառավորում է Աստծուն։ Ու Հիսուս Հովաննու 14:13-14 համարների մեջ շատ հստակ կերպով ասեց. Ինչ էլ որ խնդրեք իմ անունովը, այն կանեմ, որ Հայրը փառավորվի որդումը, եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Հիսուս խոստացավ, որ մենք ինչ էլ որ խնդրենք ու մեր խնդրանքները որ լինեն Հիսուսի անունով, այսինքն Հիսուսի արժանիքով, Տերը կանի այն ինչը, որ Հայր Աստծուն փառք է բերում։
Որովհետև Հիսուս որպես որդի Աստված իր բոլոր արարքներով Հայր Աստծուն փառավորող արարքներ կատարող էակն է։ Ուստի մենք էլ երբ կանգնում ենք սարեր տեղափոխող աղոթքներ բարձրացնելու համար, դրանց մեջ Աստծո հաճությունը ունենալու գաղտնիքը այն է, որ մենք մեր խնդրանքները Հիսուսի արժանիքով եւ դրանք Աստծո սուրբ կամքի համաձայն եղած լինեն եւ այդ աղոթքի մեջ եղած աղաչանքների գործադրությունը մեզ ավելի սրբագործման առաջնորդի։ Բայց եթե այդ ընթացքում կան մեղքեր, կան չներված պարագաներ, կան հանցանքներ, ուրիշ հավատակիցների հետ խզված վիճակներ, մարդկային թյուրիմացությունների եւ մեղսագործությունների պատճառով անխաղաղ եւ անհաշտ վիճակներ, մեր բարձրացրած աղոթքները այդ վիճակով Աստծուն հաճելի չեն գտնվում։ Իրականության մեջ Աստված դրանցից ականջ է փակում։ Այսպիսի վիճակով աղոթքի կանգնողը այն թզենու անպտուղ վիճակին ենթարկվելու վտանգին է ենթարկվում։ Իսկ այդ վտանգավոր ու անպտուղ վիճակից ազատվելու համար Աստծուն հաճելի եւ նրան փառավորող աղոթք բարձրացնելու նախորյակին Տերը հորդորում եւ ուսուցանում է, որ հավատացյալներս, երբ կանգնում ենք սարեր տեղափոխող հավատքի միջոցով աղոթք անելու, այն աղոթքից առաջ մեկզմեկ իրարու հանցանքները ներենք։ Սարեր տեղափոխող հավատքի բարձրացրած աղոթքը անինքնասեր է, չկասկածող է, Աստծուն վստահող է, նաև Աստծուն եւ նրա սրբությունը օրինակող է, նրան նմանվող է, Աստծուն հաճելի է, Աստծուն փառավորող է։ Այս ուսուցմունքը աշակերտների համար նորություն չէր, մեզ համար էլ նորություն չի։ Մատթեոս 5:23-ի մեջ Տերն ասեց. «Արդ, եթե սեղանի վրա մատուցանես քո ընծան», այսինքն երբ որ կաս կանգնես պաշտամունքի, երբ որ ուզում ես աղոթք կանես, Աստծուն պաշտես, եւ այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ մի բան ունի, թող այնտեղ քո ընծան, սեղանի առաջին, գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ եւ հետո եկ ընծատ մատուցրու։ Առաջին Կորինթացիս 11:27-ից սկսյալ Պողոս առաքյալը Տիրոջ ընթրիքի հաղորդության սեղանին մասնակցելու մասին այն մասնակցող հավատացյալներից խստիվ ահազանգում եւ հորդորում է ասելով. ուրեմն ով որ այս հացը ուտե կամ Տիրոջ բաժակը խմի անարժանությամբ, նա պարտական կլինի, այսինքն հաշվետու կկանգնի Տիրոջ մարմնին եւ արյունին։ Ուստի թող մարդ փորձի կամ ստուգի իր անձը եւ ապա այն հացիցը ուտի եւ այն բաժակիցը խմի։ Ապա 31-րդ համարից նա ասում է, որովհետև եթե մեր անձերը դատեինք, չէինք դատապարտվել, բայց դատվելով, այսինքն ստուգվելով, Տերիցը խրատվում ենք, որ աշխարհի հետ չդատապարտվենք, որ մեղավոր չսեփվենք, որ անսուրբ չկանգնենք Աստծո առաջին, որ Աստված մեզանից ականջ չփակի, որ մեր մեղքերը մեր աղոթքներին արգելք չդառնան։ Ո սիրելի հավատակից եղբայրներ ու քույրեր, Աստված մեզ կանչում է հոգով եւ ճշմարտությամբ Աստվածահաճո կերպով Աստծուն պաշտենք։ Նաև Աստված մեզ խրատում է, որ մեր Աստվածպաշտությունը Աստծո վրա վստահության եւ կենսատու ու կենտանի հավատքի ապացույցը Երևան հանող Աստվածպաշտություն լինի, ոչ թե միայն մեր միտքը զբաղեցնող գիտություն։ Եվ ապա Տերը մեզ խոստանում է, որ մեր հավատքը պիտի աճի եւ Աստծո վրա մեր վստահությունը ավելիով պիտի խորանա, երբ մենք Աստծուն կատարած մեր աղոթքներում աղոթում ենք իր մեզ սրբացնող կամքի համաձայն։ Իսկ մեզ սրբացնելու ընթացքում Տերը հրամայում է, որ
Մեր աղոթքները մեզ սրբացնում են այն ժամանակ, երբ մենք այն Սուրբ Աստծո առաջին կանգնած անդրադառնում ենք մեր անսրբություններին, մեր մեղքերին եւ դրանցից ապաշխարում ենք, դարձի ենք գալիս, դրանց համար ներում ենք խնդրում եւ նաեւ մեր դեմ մեղանչողներին ներում ենք հայցում եւ ներում ենք երկարում, աղոթում ենք Աստծուն նմանող իր սիրելի որդկանց պես։ Այս է այն թզենին, որի քաղցր պտուղը հաճեցնում է Տիրոջը։ Հարց տանք մենք մեզ եւ քննենք մենք մեր հենց իսկ անձը։ Որքան ենք աղոթում։ Ինչպես ենք աղոթում։ Արդյոք ներում ենք նրանց, ում պատվիրված ենք ներել։ Արդյոք վարվում ենք մեզ սրբացնող Սուրբ Աստծո հետ նախքան նրան սարեր տեղափոխող աղոթքով դիմելուց։ Աղոթքս է, որ այս խորհրդածությունները մեզ մղեն, որպեսզի մեր աստվածպաշտությունը լինի իրական, պտղատու, Աստծուն հաճելի, Աստծուն վստահությամբ, Աստծուն հավատալով, մեզ համար օրհնապեր, մեզ սրբացնող եւ Աստծուն փառավորող։ Տերը օրհնի յուրաքանչյուրս, աղոթենք։ Երկնավոր Հայր, շնորհակալ ենք այս խոսքի ճշմարիտ անխարդախ սննդի համար։ Աղաչում եմ Տեր, որ ինձնից սկսյալ յուրաքանչյուրիս բաժին անես, սրբանալ, ավելիով քեզ վստահել եւ ավելիով մեր վստահության պտուղն ու ապացույցը ցուցաբերելով քեզ աղոթք մատուցել որպես մեր ամենակարող Աստվածը սարեր տեղափոխող ու անհնարինը հնարավոր դարձնող Տերը ով Տեր դուր որ մենք մեզ քննենք մեր մեղքերն ու մեր հանցանքները տեսնենք եւ դրանց խոստովանելով, դրանցից ապաշխարելով, դրանց մեկտիկ դնելով ու դրանցից երես դարձնելով, Տեր, մենք ավելիով քեզ նմանվենք եւ երբ աղոթում ենք, քու կամքդ հասկանալով, քու կամքդ խնդրենք, որպեսզի ով Տեր, քու կամքդ քեզ հաճեցնող աղոթքի միջոցով քու կամքդ կատարվի մեր կյանքերի մեջ։ Հիսուսի պատվական անունով եմ խնդրում, օրհնես այս խոսքը բոլորիս համար։ Ամեն։